Եթե կուտակային կենսաթոշակային համակարգի մասնակից եք, ամենամիս սոցիալական վճար եք անում, որ ապահով ծերություն ունենաք, չափազանց կարևոր է, որ իմանաք, թե ում եք վստահում ձեր գումարն ու ինչպես է այն կուտակվում։ Հայաստանում գործող կուտակային կենսաթոշակային համակարգն ունի երկու կառավարիչ, որոնցից մեկն աշխարհի առաջատար կազմակերպություններից մեկն է։ Կորպորատիվ մշակույթի եւ արագ զարգանալու կարողության շնորհիվ ակտիվների կառավարման ոլորտում ամոնդին արձանագրել է նշանակալի աճ եւ արդյունքներ։ Մենք միշտ առաջնորդվում ենք կորպորատիվ սոցիալական պատասխանատվության սկզբունքներով։ Մեծ ուշադրություն ենք դարձնում հասարակության առջև մեր ստանձնած սոցիալական պարտավորություններին եւ շրջակա միջավայրի պահպանության հարցերին։ Նախ Ամունդի Ագբա Ասետ Մենեջմենթ փակ բաժնետիրական ընկերության հիմնադիրների մասին։ Ամունդի Ագբա Ասետ Մենեջմենթը հիմնել են ֆրանսիական Ամունդի Ասետ Մենեջմենթ ընկերությունը 51% մասնակցությամբ եւ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը 49% մասնակցությամբ։ Ֆրանսիական Ամունդի Ասետ Մենեջմենթի գլխավոր բաժնետերը Կրեդիտ Ագրիկոլ խումբն է մոտ 70% մասնակցությամբ։ Ընկերությունը 2015 թվականի նոեմբերից ցուցակված է ֆոնդային բորսաներում։ Մյուս հիմնադիրը Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը 1996 թվականին ծվել է Եվրոպական միության 10-ից ծրագրով։ 2006-ի սեպտեմբերին Կրեդիտ Ագրիկոլ Բանկային խումբը դարձել է բանկի բաժնետեր, ֆինանսական ներդրում իրականացնելով բանկի կապիտալում։ Որպես գլոբալ խաղացող Ամունդին բացառիկ դիրքում է։ Կարող է ամբողջ աշխարհում իր հաճախորդներին առաջարկել ապրանքների մեծ տեսականի եւ բազմազան լուծումներ։ Ամունդի ամբողջ էքսպերտիզան, լայն դիվերսիֆիկացիան, ներդրումային լուծումների բազմազան ընտրություն եւ ռազմավարությունը թույլ են տալիս արդարացնել մեր բոլոր հաճախորդների սպասելիքները։ Ամբողջ աշխարհում մենք մոտ ենք մեր հաճախորդներին, փաստ, որն ավելի ամրապնդում հաճախորդների վստահությունը։ Ամունդի ասետ մենեջմենթի կառավարման ներքո գտնվող ակտիվների ծավալն ավելի քան 1 տրիլիոն 400 միլիարդ եվրո է։ Ընկերությունը ներկայացված է 37 երկրներում։ Ընկերության աշխատակիցների թիվն անցնում է 4500-ը, հաճախորդները 100 միլիոնից ավելի են։ Ամունդին Եվրոպայի ամենամեծ ակտիվների կառավարիչն է իր կառավարման տակ ունեցած ակտիվների մեծությամբ եւ աշխարհում ունեցած ծանրակշիռ դիրքով։ Ընկերությունն ակտիվների կառավարման ոլորտում համաշխարհային աղյուսակի գլխավոր տասնյակում է։ Ելնելով մասնակիցների շահերից, ինչը մեր գործունեության մեջ առաջնային տեղ է զբաղեցնում, ընկերությունը գործում է հմտությամբ և ջանասիրությամբ, իր պարտականությունների կատարման համար ներդնելով անհրաժեշտ ռեսուրսներ և ընթացակարգեր։ Performance de ces produits est reconnue. Ընկերությունն իր ավելի քան 1.4 տրիլիոն եվրոյի ակտիվները կառավարում է 6 ներդրումային կենտրոններում։ Ամունդին համարվում է աշխարհի ամենավստահելի եւ հեղինակավոր կառավարիչներից մեկը պետական ու մասնավոր ներդրողների համար։ Սա վկայում է ավելի քան 100 միլիոնը գերազանցող մասնավոր ինստիտուցիոնալ եւ կորպորատիվ հաճախորդների համաշխարհային բազան։ Ամունդի Asset Management է Ամունդի Հայաստանում գործունեություն ծավալելու հիմնական նախադրյալը մեր բաժնետիրոջ ներկայացվածությունն է այստեղ։ Ֆրանսիական Կրեդիտ Ագրիկոլ Բանկային խումբը, որին պատկանում է Ամունդիի բաժնետոմսերի մոտ 70%-ը, Հայաստանում է արդեն 16 տարի։ Բացի այդ, հայ-ֆրանսիական բարեկամությունը եւ համագործակցությունը պատմական բնույթ են կրում։ Ամունդի Ագբա Ասետ Մենեջմենթը առայժմ կառավարում է միայն կուտակային կենսաթոշակային ֆոնդեր, հիմնվելով ֆրանսիական Ամունդի առաջադեմ փորձառության ֆոնդերի կառավարման ոլորտում մասնագիտական եւ տեխնիկական աջակցության վրա։ Ընկերության նպատակն է Հայաստանում դառնալ երկարաժամկետ ինստիտուցիոնալ ներդրող եւ լինել առաջատար առաջարկվող ծառայությունների որակով եւ թափանցիկությամբ, ծառայությունների մատուցման արդյունավետությամբ, կայուն զարգացման եւ սոցիալական պատասխանատվության հանձնառությամբ, հաճախորդների հետ հարաբերությունների որակով։ Սա ընկերության գլխավոր առավելությունն է, որն արտացոլված է Ամունդի Ագբա Ասետ Մենեջմենթի կարգախոսում։ Ամունդին ձեր փորձառու գործընկերն են։ Ամունդի Ագբայի հիմնադրումից ի վեր մեր հիմնական նպատակներից էր Հայաստան բերել և կիրառել Ամունդիի լավագույն փորձը։ Հայաստանում 5 տարի գործունեություն ծավալելով կարող ենք վստահ ասել, որ Ամունդի Ագբայի կառավարման տակ գտնվող կուտակային կենսաթոշակային ֆոնդերին միացած բազմաթիվ մարդիկ Ամունդիի ներդրումային ֆոնդերի պրոֆեսիոնալ կառավարման շահառու են։ Puissance d'Amundi à travers le monde.